Դուք ձեր երթը անունը ոստիկանների նկարներ ձեր պլակատներին չի։ Թողեք այդ մենք որոշենք։ Ուրեմն մենք արդեն ասկելելու հարցն է, ասես դա օրենքով կարգավորված է, որ ոստիկանի նկար պետք է չլինի, որ օրենքով։ Որ օրենքով։ Մամուլի օրենքն է, դա շատ օրենքն է, արեք արեք բաժին ոստիկանը։ Մենք այդ օրենքները ձեզ չենք տա։ Դուք մեզ։ Իգեր ջան, ես պարտավոր չեմ 340 H-ը անգիր հիշեմ։ Դուք հիշում եք իր սա օրենքներ անգիր։ Ես օրինակ գիտեմ, որ նման անհետ բան չի։ Որ դեր ես դիտել։ Որտեղ ես եղել եմ դատախազության աշխատող։ Բարտադիր չի օրենք, այն ինչ որ զբաղվում եմ ես գիտեմ։ Մենք ձեզ ոստիկանում ենք առանց դեր ձեր անունը։ Ինչ օրենք։ Բոլոր հարցերով ես եմ օրենք։ Ացի մասնակից հետ եմ խոսում։ Ուրեմն, ոստիկանների նկարները չի լինում ապրոսը։ Ոստիկանների նկարները հանեք ձեր ակցիան շատ։ Դե օրենք է ցույց տվեք կամ աշխատեք։ Հա՞։ Որ կետի համաձայն եւ մենք կհանենք։ Որ կետ, ի՞նչ է ուզում, ի՞նչ է օրենքա օրենք։ Եթե որոշում եք կարել։ Ես չենք ուզում, որ մեր նկարները կծրացնեն։ Օրենք, որ ծուայք օրենքը պետություն։ Որ կետի համաձայն։ Ինչ ենք դնում։ Հակառակը, որ չեն հանում։ Չենք հանում։ Երբ կարծում եք։ Համարանալ։ Բանը։ Երբ մեր արկելը հա օրինակ ինքը արկանաց։ Երիտասարդ ակտիվիստների նկատմամբ այսօրին արդեն այսինքն այս վերջի շրջանում սկսել է հետապնդումներ են սկսել իշխանությունները, այդ դրա վառապացույցը Մարիամ Սուխուդյանն է, ինչ որ 18-19 տարեկան աղջիկ է, ում ուզում են դատեն մենակ նրա համար, որ ինքը փորձել է կանխի սեռական ոտնձգությունը գիշերօթիկ դպրոցներից ինչ որ մեկում։ Մենք մեզ հնարավոր չի վախեցնել բռնություններով, քրեական հետապնդումներով կամ հետապնդումներով ընդհանրապես։ Մեր երթերը միշտ շարունակվել են ու ամեն նոր քաղբանտարկյալ, ամեն հետապնդվող երիտասարդ, ամեն բռնություն, այդ ամեն ինչը հաստատում է, որ մեր պայքարը անկասելի է, որովհետև երբ որ ինչ որ մեկին ձերբակալեցին, այդ ժամանակ իր հարազատները, ովքեր միշտ հիմա մտածում են, որ իրենց դեռ չեն հասել, այդ մարդկանց արդեն հասնում են իշխանությունները, ու այդ մարդիկ դուրս են գալիս, միանում են մեզ։ Այսօր մենք երիտասարդների նկատմամբ բռնությունների այդ արձանագրություններն ենք բարձրաձայնելու երթի ընթացքում, տարբեր կոչեր կան դրա հետ վերաբերյալ՝ Մարիամ Սուխուդյանի, Տիգրան Առաքելյանի, ոչ այդքան երիտասարդ, այլ Նիկոլ Փաշինյանի, Արշալ Լուսակոպյանի, իրենք էս վերջի շրջանում ամենաշատ հետապնդողներն են, ու հիմնականը իրենց է նվիրվելու։ Հա, Խաչատուր Սուքիասյանը, երբ որ դուրս եկավ ընդհատակից ու դուրս եկավ սեպտեմբերի մեջ, այդ ապացուցեց, որ ինքը չի վախենում նստելուց, ու եթե երկրի ինքը եթե պայքարում է, պայքարելու է մինչև վերջ, լինի այդ բանտում, լինի ընդհատակում, լինի միտինգների տեղում, երթերի ընթացքում, թե ինքը ամենուր է պայքարելու է միշտ, ու քանի մենք ունենք այդպիսի պայքարող Նիկոլ Փաշինյան կամ Խաչատուր Սուքիասյան կամ ինչ-որ ուրիշ քաղաքբանտարկյալ, մեր պայքարը կլինի անկասելի ու մեր հաղթանակից ոչ ոք չի խուսափի։ Սակոպյանը, Նիկոլ Փաշինյանը գտնվում են դատապարտյալների հիվանդանոցներում, ԱԱԾ-ի մեկուսարաններում և բանտերում։ Մեր պայքարին հանուն ազատության, հանուն մեր երազանքների Հայաստանի համար։ Ուստի պայքար, պայքար, մինչև վերջ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ Կարծում եմ, որ ձերբակալություններով կարող եմ ես վախեցնել։ Նա չարաչար սխալվում է, յուրաքանչյուր նոր ձերբակալություն էլ ավելի անկասելի է դարձնում մեր պայքարը, իսկ քաղբանտարկյալների ուրախ ու վստահ ժպիտը հավաստիքն է այն բանի, որ շուտով, շատ շուտով մենք ապրելու ենք ազատ ու երջանիկ Հայաստանում, և ուրեմն միացեք մեզ, ես, Գումարած, դու…